Բարի երեկո բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Արցախի հանրայինին։ Հարցազրույցի բաժնում այսօր մեր հյուրն է պահեստի փոխգնդապետ Մեսրոպյան Այբուբենի «Գաղտնիքները», քաղաքակրթությունների միջև բախումները հաղորդաշարերի հեղինակ, մանկավարժ Սամվել Բեկտաշյանը։ Բարև ձեզ, պարոն Բեկտաշյան։ Բարի երեկո բոլորիս։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Խնդրեմ։ Պարոն Բեկտաշյան, մենք մեզ իմաստուն ազգերից ենք համարում, բայց իրականում ցեղին հատուկ ապրելակերպ ունենք։ Սկսած նրանից, որ մեզ բաժանում են ըստ տեղամասերի, և վերջացրած նրանով, որ նույնիսկ այսօր ազգակցական ամուսնություններ են կատարում։ Այնիշ դարերով արդեն արգելված է, եկեղեցին արգելում է, նույնիսկ տեսակի առողջության տեսանկյունից սխալ բանի են գնում, բայց այսօր էլ կարելի է լսել, ասենք Ռուսաստանից եկավ մորքորի աղջկան, որին երբեք չէր տեսել, կնության առավ ու գնաց։ Ինչ է սա։ Ուրեմն, սա երբ որ եղած արժեքները ինչ ենք պահում և դա չենք դարձնում սերնդին փոխանցելու գիտելիք որպես պարտադիր, արդյունքում լինում է այսպես։ Եվ հարցը բխում է նրանից, այսինքն մենք մինչև հիմա դեռ ազատագրված Արցախի քաղաքական գնահատական չենք տվել, թե ինչ ենք փրկել, ինչից ենք փրկել, ինչն է փրկվել, ինչն է վնասվել հայ տեսակի, արցախյան հայ տեսակի այդ առումով։ Եվ ամենացավալի բանն է շեշտում հիմա, որ հայ ազգը փրկագործության գնաց դեռևս վաճական բարեպաշտով։ 454 թվականին Ներսես Մեծի, մեծ կաթողիկոսի կոնդակով փաստորեն հաստատվեց ու արգելվեց արյունակցական ամուսնությունները։ Մինչ այդ խառնակ ապրում էինք, ավելի դաժան, քան որից է վայրենի հիմա, այն չի, որ մենք կատարյալ էինք, այսինքն ներ ենք մուծել բոլոր խեղումները քաղաքակրթության այն ժամանակվա, ինչպես հիմա են ներմուծում։ Եվ վաճական բարեպաշտը, բացի այն, որ 365 եկեղեցի կառուցեց, յուրաքանչյուր օրվա համար մեկ եկեղեցի գաղափարով, ինքը ի վերջո կարելի ասել գրեց ապրելու կերպի գլխավոր օրենքը, սահմանադրությունը, 4-րդ տարի վերջում, փաստորեն 5-րդ տարի սկզբին։ Եվ արգելեց, հավաքեց կաթողիկոս, իշխանավոր, բանվոր, գյուղացի բոլորին և արգելեց արյունակցական ամուսնությունները։ Եվ հայ մարդը սկսեց մաքրագործվել ուղղակի։ Այն ժամանակ իվերուստ պատվիրանով էր դա հաստատ, որովհետև գենետիկագիտություն չկար, բայց ներկայիս գենետիկագիտությամբ նայում ես, որ հայ մարդը ապրում է եզակի մաքուր օրենքներով գենետիկագիտության։ Եվ ապրելով մաքուր, մաքրակենցաղ և այլ և այլ, թուրքերի ազդմամբ էս 70 տարիների ընթացքում, ժողովուրդը զրկված լինելով եկեղեցու իշխանությունից, առաջնորդությունից, ավելի շուտ չիմանալով ինչ անում, նմանվելով թուրքերին, սկսեցին մերձ ամուսնություններ արյունակցական նորից դեպի նախա ինչ վաճական բարեպաշտյան ժամանակները, այսինքն և ցավոք սրտի այս նորից մեր մտավորականության խնդիրներից մեկը սա է, որ այս եզակի արգելված անթույլատրելի շեղումը նորից մտել է մեր կենցաղ և իդեպ ասեմ իմ եթերներից մեկում լուսաբանել էինք այդ հարցը Վարամ Հայրապետյանի հետ, մանի թե գենետիկական այդ շեղում ինչի է հանգեցնում, այսինքն մեր ամուսնությունները 24 հիվանդություն են արդեն իսկ ներմուծում օրգանիզմ, և ամբողջ դավանաբանության հիմքը քրիստոնեության, դա է խոսում, օրինակ քրիստոնեությունում ասում են Քրիստոս եկավ և հարություն բերեց, չէ՞, ամենք էլ ենք ապրում ահմեդականն էլ, ինչով ենք տարբերում,
բարի մեջ գրված է, որպես Աստծո լեզու, հար ու թյուն, հարակից ու թերորդի հետ ամուսնանալը կոչում է հարություն։ Այսինք մենք յոթ սերունդ, յոթ պորտ հետո ու թերորդի հետ ենք ամուսնանում։ Կամ թե չէ, Քրիստոս ասում է, այս ու հետ զավակները իրենց ծնողների մեղքերի համար պատասխան չեն տալու։ Ասում ես, լավ, ինչ մեխանիզմով է, ինչ կատարվեց։ Այսինքն, եթե որ 7 պորտ հետո է ամուսնանում 7 սերունդ, 8-րդի, հարակից 8-րդի հետ, հա, այդ դեպքում վնասված գենետիկան չի փոխանցվում սերնդին, եւ գենետիկորեն մաքրվում է մարդ։ Այսինքն, կամ թե չէ, ասում է Քրիստոս, ասում է, նոր գինին հին տիկերի մեջ չեն լցնում։ Այսինքն նոր հոգին հին մարմնի մեջ չի կարելի լցնել։ Ու պատահական չէ, որ Աբգար թագավոր, որ Քրիստոսին հետ զրուցեց ուղակի, հրաշք նամակներ ունի եւ մեր ու նամակների մեջ երկոսում է մարդ Հայոց թագավորը եւ Աստված խոսում են ուղակի։ Ուրեմն ինչու չընդունեց Աբգար թագավորը քրիստոնեությունը որպես ապրելու կերպ, որովհետև հայը մաքուր չէր։ Եվ որ 33-33 սերունդներով հաշվում ես, համարելով 1 սերունդը 33 տարի է, ստացվում է քրիստոնեություն ընդունեցինք 8-րդ 33-ի սկզբին։ Այսինքն Աբգար թագավորը սկսվեց մաքրագործման գործընթացը, եւ 8-րդ սերնդում արդեն տրվեց, արդեն մաքրվել են գենետիկորեն։ Եվ շատ տխուր է, որ եթե հերացակեցինք, մտածել որ թուրքերը լսում են, դա օգտագործեց վերջերս ընկերներս դիտողություն են անում, ինձ որ Բաքուն ընդունել է օրենք, որով արգելել է արյունակցական ամուսնությունները։ Բայց որպեսզի ինքը թուրքը գա մաքրության, իրեն պետք է 200 տարի, այսինքն մենք 200 տարվա քաղաքակրթային տարբերություն ունենք, իրենք կարող են վերականգնվել, այսինքն նմանվելով մեզ, էլի։ Բայց 200 տարի հետո որն է այսօր կարևորություն անել, որն է այսօր հայեցի ապրելու մեր բանաձևը։ Հայեցի ապրելու բանաձևը աստվածադիր կարգին գալն է։ Պարզապես մենք ամեն ինչ ներենք մուծում, կառավարման համակարգեր, իշխանության ձևավորման համակարգեր, տնտեսավորման համակարգեր, որը մերը չի։ Եվ որ մեր հասարակական կարգը, հասարակական ինստիտուտները դիտարկում ենք, չէ, հայերս միակն ենք, որ հարազատային համակարգով ենք ապրում, այսինքն որից է բնակավայր, հարազատային խմբեր են։ Հարազատությունը մարդկանց այն շրջանակն է, որտեղ սեր գոյություն չունի, քերուտ աղջիկը, քերուտ տղան, դու երբեք որպես կին կամ տղամարդ չես վերաբերվում, իրենք հրեշտակային հարաբերություններ են մեր պարագայում։ Եվ շատ կարևոր է հարակից ազատ, հար ազատ, այսինքն մարդու առավելագույն ազատության միջավայրն է դա, այդ մարդկանց խմբի մեջ դու ազատ ես բոլոր առումներով։ Եվ ամենակարևոր, ասենք, էլի ավետարանում ասում է, փրկությունը օրենքով չէ, սիրով է, ասում է ստելավ։ Եվ մի այլտեղ ասում է, բարի լինեն իշխանավորները, իրենց իսկ գրած օրենքը օրենքի բաժները կատարեն։ Բայց մտածում ես, լավ, սիրով փրկությունը ո՞րն է։ Բանից պարզում է, մեր հասարակարգի մեջ, մեր ապրելու կերպի հայերիս, երեխան, երբ որ աշխարհը գալիս, նոր մարդը, հրեշտակը, ինքը հարազատության կողմից միայն սիրվում է, միջչափահասություն, միայն։ Այսինքն հայ երեխան մեծանում է մարդկանց խմբի կողմից միայն սիրվելու միջավայրում, միայն։ Հայը մեծանում է սիրվելու սիրո մեջ։ Եվ երբ որ չափահաս է, ասում ենք հիմա էլ դու պետք է արդեն չափահաս ես, չէ, արդեն պահանջներ, սոցիալական եւ այլն, այդտեղ սկսում են մեր բարդությունները։
այսինքն ավետարանային այն բոլոր խոսքերը, որոնք նշված են, դա բոլոր իրականացված են մեր միջավայրում, մեր կերպի մեջ, մեր միջոցով, հայերիս, ու հատկապես Արցախում, որովհետև շատ պահպանողական պահպանվել են դրանք, հա, ու հատկապես լեզվի հնչյունակազմի մակրության խնդիր կա, փորձենք սրուցենք ընթացքները։ Պարոն Բեկտաշյան, տեսեք, մենք հնագույն ազգերից ենք աշխարհի, այսօր աշխարհում գոյություն ունի չինական փիլիսոփայություն եւ այլն, որն է հայկական փիլիսոփայությունը, որ այս դարերի ընթացքում ձևավորված պետք է լիներ, աշխարհին պետք է տայինք, բայց չունենք, մենք մեզ համար չունենք այդպիսի փիլիսոփայություն։ Ասեմ, հայի փիլիսոփայությունը մարդ սիրելն է ու վերջ։ Մենք երբեք չինացուն, թուրքին որպես քո նմանին ես ընդունում, մեր սխալը, դա սխալ չի իդեպ, դա ամենակատարյալ վիճակն է մարդկային հարաբերությունների, երբ որ դիմացինիդ ընդունում ես որպես ինքդ քեզ, պարզապես այս սա անընդհատ շահարկվում է, որից է ազգ այլ ազգի նկատմամբ հարաբերվելու գիտություն ունի, թուրքը բոլորին պետք է թուրքացնի, չգիտեմ ինչ, ամեն ազգ ունի որպես հակառակորդ թշնամի է վերաբերվում, մենք բոլորին սիրում ենք, ապշելու բանը, եւ անընդհատ մորթվում, բայց շարունակում ենք, չենք դադարում, այդ այն մեր փիլիսոփայությունը դա է, ու դիմանալա պետք էլի պարզապես, եւ մինչեւ բոլորը այ աշխարհում մեկ տեխնիկական առաջընթաց կա, հա Արեմ ջան, մոդելը Արևելյան տեզերաբանություն կա, կրոնական գիտելիքներ կա, խոր շատ իդեպ, հա, բնապիլիսոփայությունով հարուստ, բայց սիրո փիլիսոփայությունը չկա, եւ Աստված դրել աստեղ այս փոքր տեղը, ու կամաց-կամաց տարածում է, տարածելու է, եւ աշխարհը հասնելով տեզերք, բայց ունայն այնք, երջանիկ չի մարդը, արևմուտքը, արևելքը, պահպանողական թվում է, թե ասել է խորքեր, ինչ-որ մարդու զգացական այդ դաշտերի իմացյուն է, բայց էլի ունայնը, եվ պատահական չէ, որ օտարը, որ հայտնում է հայկական միջավայրում, մի չվաստակա ջերմությունը ապրում, տեսնում, ինքը չի հասկանում, ինքը չի հասկանում, ինքը արժանի չի ախր, բայց հայ է, բոլորին վերաբերում է որպես արժեք, եւ դա միանգամից օտարը նկատում է, միանգամից ֆրանսացին, հրեան, հույնը, նույն թուրքը, հա այդ թուրքը, որ կպած դարերով հետևներից գալիս է, գիտի որ լավ բան կա սրա մեջ, էլի, բայց եւ այդ լավն է ուզում ոչինչ ասել, չի ոչ, չի վախենալուց, որ այդ լավը իրեն կհաղթի, չէ, ինքը վախենում է այդ կատարելությունից, ուղակի, ուղակի։ Արցախը յուրահատուկ դեր ունի հայկական իրականության մեջ։ Եզակի, ասեմ ինչու, հատկապես հիմա, եւ 2017-ին մեզ դա տալինել, Աստծո դատ, աստվածային, աստվածադիր կարգից շեղվածների, Մոսկվա, Ամերիկա, Չինաստան, Արևելք, Արևմուտք բոլորի նկատմամբ, մեծ, մեզ հարկավոր է տեսակի մեջ պինդ մնալ, ամուր մնալ, մի անգամ Հովանու հայտնության մեջ գրված է Հայաստանի ու հատկապես Արցախի մասին, իմ եթերներից մեկում մասնակի լուսաբանվել է դա, այնտեղ ասում են, որ եւ կինը ծնեց Արուսավակ, եւ որը երկաթե գավազանը պետք է կառավարի ամբողջ աշխարհի ազգերին, Հայաստան այդ կինն է, սաղմը, էմբրիոնը Արցախն է, որը ծնվեց Հայաստանով, հա, մորով, եւ մի պայծառատեսներից մեկին հարցրեցի, ասի, այդ երկաթի գավազանը ո՞րն է, էլի ըստ քեզ, ասեց, համբերելը, այսպես բան, դա այսինքն տեսակի մեջ մնալը եւ համբերել մինչեւ Աստված իր գործը անում է, ստանում է, ասում է, որ մենք մեր կերպի մեջ լինենք, իսկ Արցախը ինչու եզակի ոչ Հայաստանը, Հայաստանը
բազում ազդակների եւ լծակների եւ պարտադրանքների ներքո է գտնվում տնտեսական, քաղաքական, բոլոր կադրային, բոլոր պարամետրով ռազմական հատկ Արցախը չճանաչված լինելով եզակի ազատ է եւ հայ իրականության փրկությունը Արցախով է, որը ունի բոլոր պայմանները հայերեն, այսինքն ամենակատարյալ հասարակարգը ձևավորելու եւ որպես օրինակ, որպես արտահանման արժեք փոխանցելու ամբողջ աշխարհին, որովհետեւ բոլորը կատարյալ ապրելու կերպ են փնտրում։ Լավ, մենք ինչպես պետք է ապրենք, ինչ պետք է անենք, որպեսզի այդ կատարյալ ապրելու կերպը մենք ունենանք, քիչ է մի հատ էլ կարողանանք արտահանել, որ մեզ դրականորեն ցույց տան մատով։ Ասեն, տեսեք, հայերն էսպիսի լավ բան են արել, բերեք մենք էլ անենք։ Ուրեմն նախ ինչ խապկանքներ կա ընդհանրապես քաղաքական մտածողության մեջ, երբ որ Աստծո եւ չարի գործոնը հաշվի չես առնում, միշտ սխալվում ես։ Չարը տանում է կատարելության, էվոլյուցիան, ասենք, բնաշրջունական հայտ կա, չէ՞, Աստված տանում է կատարելության, չարը ամեն ինչ անում է, որ մնա ցեխի մեջ այդ լճացված գազանային վիճակով մարդ։ Այս երկու ուժերը եւ անընդհատ փոքր բաներ անում չարը, շատ փոքր։ Եմ մարդը ճիշտ նպատակին չի ընթանում։ Այսինքն, օրինակ մենք ասում ենք ազգությամբով, ես ասում եմ Պողոսյան, Պետրոսյան։ Բայց երբ որ ասում ես ազգություն, ասում ես հայ։ Այսինքն, մենք ազգությամբ հայ ենք։ Բայց Պողոսյան, Պետրոսյան դա մեր ցեղ անունն է, ազգի անունը չի։ Այլապես մենք կլինենք բազմազգ մարդու տեսակ, ուղիղ տրամաբանությամբ։ Հետևաբար մենք ապրում ենք ցեղային հարաբերությունները, խոսքի մեջ ասեցիք, չէ՞, մեր սրուցի ժամանակ։ Իդեպ թուրքերի իշխանության ներքո Ղարաբաղցին ապրում էր ցեղային արժեհամակարգով, որովհետև ազգայինը դա այն է, երբ որ այդ ցեղային ցեղերը միացնող գործոններ կան, հա՞, մշակույթը, կրթությունը, օրենքները, դավանանքը եւ այլն։ Հիմա Թուրքիա այդ ազգային ավելի կատարել հարաբերությունների դաշտ տանելու այդ լծակները խլել էր, բայց ակամա եպատական չէ Ցերուկալիևը, հայրը ասում էր, հայրին հայրը չի կարելի կռվել։ Ինքը գիտի, եւ որ հայրին կռվում ես, այդ ցեղախմբերը միանում ազգային դաշտ են ձևավորում, ավելի կատարել հարաբերությունները, եւ դրա դեմ ոչինչ չկա առնելու։ Եվ որ թողում ես ցեղախմբային հարաբերությունների, արդեն սկսում ենք ավերվել։ Ինչ է, ստացվում է մենք վտանգի պահին ենք, ավելի ճիշտ մեզ պահում։ Իհարկե։ Եվ պատահական չի, որ թուրք կոչմա թուրք Քրիստոսի։ Թուրքը նոկնակյացնող է թրերը նշանակում, մի գործիկը։ Այդ գործիկը հիմա նայեք, ասենք ազատագրվելուց հետո թուրքերից ինչ կատարվեց, երբ որ արդեն ցեղախմբերը միացնելու, իսկ մենք շատ կատարել է ուժեղ այդ ազգ բարեկամային ցեղային հարաբերությունների համակարգ, հողագնդի վրա ոչ ոք չունի այսպիսի բան։ Եվ երբ որ այդ ցեղախմբերը միացնող գործ միջոցներ արդեն տրամադրվեց մեզ, մենք ձեռք բերեցինք, չտրամադրվեց, հա, եւ Աստծո միջամտությամբ, եւ որ Աստված իր հոգին մարդու հայի հետ խառնեց ու on տրամաբանական հաղթանակ տարանք, այդ աստուն արկայություն, ներկայություններ։ Հիմա մենք էլի մեխանիկորեն շարունակում ենք ցեղախմբային հարաբերություններով ապրել։ Այսինքն վտանգը թուլացել է։ Վտանգը չկա, այսինքն մի ազգային այդ ավելի կատարյալ հարաբերությունների դաշտի տիչել ենք նորից ցեղախմբային։ Տեսեք, դուք ձեր զրույցում ասացիք, որ մենք բոլոր մոդելները ներ ենք կրում։ Այո։ Այս 2-3000 տարվա ընթացքում հայ տեսակը միթե չէր կարող իր համար այդ բոլոր մոդելները մշակել, որ այսօր ներ չկրեր, թե որ մենք այսօր հարաբերականորեն համեմատական կարգով ավելի թույլ ենք, դրա համար ենք ներկրում։ Չէ, պարզապես այնպես արված, նայեք ինչ, պարզապես ճանաչման խնդիր կա, ինքնաճանաչման եւ ինքնագնահատականի։
շատ եզակի ազգ է, ասենց բան չկա ողագնդի վրա։ Սա ոչ միայն ես եմ ասում, բոլորն են ասում դա, օտարը, թշնամի նույն թուրքը։ Պարզապես մեր այն առաջնորդի դերը չենք կատարում և մեզ սկսում են պատժել անուղակի, ասում են ձեզնից է, դուք պետք ինչ-որ բանալեք, ինչու չեք անում, և սկսում են գզգզել մեզ ուղակի։ Չէ, ընդհակառակը, ենթագիտակցոր են, մղում այդպիսինը։ Հիմա նայեք ինչը, ասենք ազգային դաշտ բերող գործոնները, որոնք են, դավարանքը եկեղեցին անկյուն քշված է, կամայական, հայեցողական, երբ որ ամբողջ մարդու ձևավորման արժե համակարգի և հեղինակը, և տերը, և միջավայրը եկեղեցինը։ Պատական չի, անգլիացիների հիմար չեն, իրենց ներառյալ բարձագույն հաստատությունները եկեղեցու հովանու ներքո են, հենց ենպես չի։ Եվ եկեղեցին կրթությունը, մշակույթը, նայեք, ասենք հրեշավոր բանա կատարել Արցախում 96 թվականին, 1996, բան արվեց, ուրեմն ազգային ժողովը օրենք ընդունեց և մշակութային այդ օջախները կտրել նախարարությունից տալ տեղական ինքնակառավարման մարմիններին, նաև կրթությունը, այսինքն պատերազմի մեջ կտնվով, որտեղ մոբիլիզացիայի խնդիր կա, որովհետև ուժեղ կենտրոնացման պահանջ կա, ամեն ինչի։ 96 թվականին մեկ էլ կտրվում է, այսինքն վարչակազմի ղեկավարները տնորինում են մշակութային և կրթական ամբողջ գործընթացը։ Նախարարները չեն կարողանում, ասենք իրենց համապետական ծրագրեր, իրենք միայն խորհրդակցական կարգավիճակ ունեն, պատկերացրու՞մ ես ինչ է կատարվել։ Այսինքն այդ երկու հզոր գործոնը, որ ազգային դաշտ բերելու խնդիր ունեն, և հզորագույն, հատկապես մշակույթը, սրանք օտարված են, տրոհված են, և օրենքները հայացողական են տնորինվում, և այլ և այլ, և միակ ուժը, որ մեզ անընդհատ ազգային դաշտ ամաղում, այդ թուրքն է։ Պաստորեն, եթե Աստված փորձություններ է ուղարկում մարդուն մակրագործվելու համար, ապա թուրքին պետք է որպես մի փորձություն մենք ընդունենք, որ մեզ դեպի ավելի լավ կյանքն է տանում։ Որ ասում ա սիրի թշնամու, հենց այնպես չի ասում, այդ մենք առանց Աստծո ոչինչ չի կատարվում, այսինք եթե թուրքը ուժեղանում ա, մենք ուրեմն ստեղ սխալ ենք ապրում, էլ պետ չի, ինչ-որ բարձր, խորդ, ընտեսական վերլուծությունների ենթարկենք, և այն հարցին, որ մենք չկարողացանք մշակել մեր համակարգը, չէ, նայք ինչ է կատարվում, կառավարման համակարգը, ներմուծածը, և որ ունեցել ենք վաճական բարեպաշտի դրած կարգը նայում ես, ապշում ես, այդ ինչ կատարյալ և մեր համարա ստեղծել, ելնելով մեր հատկանիշերից, բնութագրերից, իսկ ես ընտրական համակարգերը հիմա 20 տարի անցել են հրաշք սիրո մեջ ապրող մարդը, հայա, չէ, 20 տարի հետո պարակտում ներկա, ինչու, ընտրությունները, ենպես արված մեխանիզմ, որ 4 տարին մի անգամ ժողովրդը պարակտվում, թշնամանում են հարևան բարեկամ, 4 տարվա մեջ ուզում են նոր հաշտվեն, նորից պարակտում, սրանք մեխանիզմեր են, որ նպատակային դրված են, որ անընդհատ հասարակությունը պարակտված լինի։ Մեկ օրինակ բերեցի, որ գործոն, որ այս նույն ազգը, հրաշազգը, որը մեկ-մեկու լպստում և սիրում և հացի կտոր ենք բաժանում, մեկ էլ այս կարգի հակադրությունների մեջ ենք հայտնվել։ Մտավորականությունը ինչ անելիք ունի այս վիճակից դուրս գալու համար։ Տեսեք, պարոն Բեկտաշյան, այնպես է ստացվում բոլոր հարցերում, այսինք կրթություն, առողջապահություն և այն զբաղվում են իշխանությունները, չեմ ասում լավ է կամ վատ է, այդպես է մեր համակարգը, բայց Կովկասյան ժողովուրդներն ունեն ակսախկալների, խոսքը անցնում է ընդեղ, էլի խնդրի լուծում են տալիս այդ մարդիկ, մեր մտավորականության մի զգալի մասն էլ պասիվ է, ամեն ինչից հեռու, իրենց հոգսերով, չգիտես, մի տեսա ոչինչ քաղաքականությունից հեռու են, քաղաքականությունն է այսօր որոշում մեր ամեն ինչը,
մեր ապրելակերպը։ Իսկ մտավորականությունն էլ հերո է, միթե մտավորականների խորուրդ պետք չի ստեղծել, կամ մտավորականները ինչ-որ կամավոր հիմունքներով կլինի, թե ինչ, ինչ-որ խնդիրներ, առօրյա կենցաղայինից վեր խնդիրներ բարձրացնեն, հավաքվեն մի 20 հոգի, 30 հոգի, խնդիր բարձրացնեն, այդ խնդրի լուծման ուղիները տան, խորհրդի կարգով նույն կառավարությանը, իշխանությունների տան, ասեն այս խնդիրը այսպիսով ավելի ճիշտ կլուծվեր։ Ուրեմն ինձ համար, օրինակ, մտավորականը նա է, ով ընդհանրական ցավով է տարապում։ Տարապում է, բայց պասիվ է։ Ես ուրիշ բան նկատի ունեմ հիմա։ Այսինքն երկու տեսակ աշխարհընկալման մարդ ունենք մենք։ Ցեղային մտածողության եւ ազգային։ Ազգային ընդհանրական արժեքներով ապրող մարդ է։ Ցեղայինը իրենց արմնացական տոհմի, տոհմային եւ այլն։ Եվ մեր ներքին պայքարը ցեղային մտածող տեսակը ազգային մտածող տեսակի հանդեպ է։ Սա է մեր ներքին կռիվը, որ կա եւ ստեղ եւ Հայաստանում եւ ընդհանրապես հայության մեջ եւ որպես կանոն արտաքին ուժերի պարտադրանքը եւ օգնությունը նա է, որ ցեղային մտածելու կերպ ունեցող մարդիկ, այդ մտածողության մարդիկ առաջանան եւ կարողություններ ունենան, որովհետեւ իրենք կառավարելի են եւ իրենք ընդհանրական արժեքներից կամ չեն տիրապետում կամ իրենցը չի, բայց դրսի ուժերի, դրսի ծրագրերը ներդնելու համար իդեալական անձիք են իրենք։ Այսինքն հենց այնպես չի, հենց այնպես չի, եւ դա իդեպ չարի կամոք արում, որ եւ եթե պատերազմի ժամանակ այնպիսի տղեր հանդես եկան հրամանատար, առաջնորդ, որոնք առօրյա կյանքում չերևացող մարդիկ էին, չգիտեիր, որ ասենք այսպես, այսինքն այդ ընդհանրական արժեքներով ապրող մտահոգ մարդը դա է մտավորական, այն չի, որ գրքեր է գրում, շատ բան գիտի, չգիտեմ ինչ, գրագետ է եւ այլ ըստ իս, այսինքն ազգային մտածողության կերպ եւ մտահոգը ըստ իս դա է մտավորական։ Պարոն Բեկտաշյան, դուք որպես մտավորական ունեք հստակ բանաձև հայ ազգի փրկության ճանապար, որով պետք է անցնենք, որ գանք պայծառ ապագային։ Իհարկե, դա շատ պարզ է։ Շատ պարզ։ Եվ դա պետք է իրեն Արցախում արվի, որովհետև Արցախը պարտադրանքներից ազատ է, էսկես ապրի Վենետիկյան հանրաշողով, էս կարել է, էս չի կարել։ Եթե ինձ մնար, ասենք, այդ անգլական մոդելով միշտ 18 տարեկանները, որոնք օրենքից դուրս են, հասարակության 1/3-ը բաթ երեխիկը, չէ, իրենք օրենքից դուրս են։ Այսինքն պետությունը դա օրենքի գերիշխանություն է, չէ՞։ Այդ շերտը օրենքից դուրս է։ Եվ մի շնորհավորած ծնողներն են հանդես գալիս իրենց այդ երեխանց համար, չէ՞։ Այդ միշտ 18 տարեկանը պետք է տրվի առաքելական եկեղեցու առաջնորդության կրթական համակարգը եւ այդ շերտը, որպիսի ձևավորվեն, այն ինչ որ պահել է դարեդար մեզ վաճական բարեպաշտի սկսած եւ առ այսօր, ձևավորվեն ընդհանրական մեծերին հարգելու, պաշտելու եւ այլ այս արժեքներով ենք մենք պահել ապրել, չէ՞։ Եվ իշխանության ձևավորումը, չէ՞, այս մոդելները մերը չեն։ Այ երբ որ 18 տարեկանից հետո մարդը չափահաս է դառնում եւ ապրելու, արարելու դաշտ է մտնում, այն մոդելները, որ հիմաներ են մուծվել, դրանք քանդու քարապ են անում մեր այդ ցեղային եւ հարազատ բարեկամային այդ հրաշք համակարգերը քանդում են։ Մերը չի։ Պետք է լինի շատ պարզ մի բան։ Այսինքն կյանքը բաժանվել է ոլորտների, այսինքն մասնագիտական ոլորտների հասարակությունը, բժիշկներ, ինժեներներ, լրագրողներ, հա, գյուղացի, բանվոր, ինժեներ, չէ, խմբեր, յուրաքանչյուր խումբ պետք է, ասենք, խորհրդարան ներկայացնի իր շահերը ներկայացնող անձին, ընդամենը, եւ նմանապես կառավարություն, ասենք, նախարարն, ես ինժեներ եմ, ես ներկայացնում եմ իմ շահերը ներկայացնող, ասենք, նախարարին։ Եթե ինքը լավ չի աշխատում, մենք հավաքում ենք նորից, հետ ենք անջում եւ անընդհատ այդ
կտրել, խորհրդարան կտրել, դենքցել, նորից խապել հակառակեցների ժողովրդին, բան, այսինքն հարկավոր ընտրություններ է բերել բնական ընտրության համակարգի դաշտ, հրաժարվել ես քանդու քարապանով ես համակարգից, որը մերը չի։ Եվ արդյունքում ունենում ենք անընդհատ գործող խորհրդարան, որովհետև եթե պատգամավորդ քո շահերը ներկայացնող, գյուղացիների շահերը ներկայացնող, ասենք, իր գործը լավ անում, թող 50 տարի էլ անի, բայց եթե նայում եմ, իր գործը ինձ վնասում է, ես հետ եմ կանչում իրեն, Պողոսին եմ ուղարկում։ Եվ ես մեր, բայց այդ տարբերակում հայություն չենք անի, անդադ կուզենանք, որ այդ խմբի մարդկանցից մեկը անդադ կուզենա, որ ինքը այնտեղ լինի, ու լավ աշխատողին կասենք մեկը, վատ է, ես որ գնամ, այնտեղ ավելի լավ կլինի։ Չէ, եթե արդեն ընդհանուր շահերից ելնելով ես ուղարձեմ, ասեմ, այդտեղ հայության վտանգ չկա, հայություն անելու առնչ։ Հիմա շատ լավ ձևակերպում կա Բայրոնի կողմից, ասում է, վատ հայ, հայը վատ մարդ չի ծնում։ Եթե վատ հայկա ստիպել են դառնալ այդպիսին։ Եթե քո շահերը լավ ներկայացնում, դու ինքդ չես ասում։ Տեսեք, նոր ասացեք մեր երեխաներին տանք եկեղեցուն։ Կրթահամակարգը։ Կրթահամակարգն եմ ասում։ Մեր Սրբազանը հայ արքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, եթե մեկ շաբաթվա մեջ երկու անգամ Արցախի հանրայինով հանկարծ երևաց տարբեր հաղորդման ընթացքում, ընդդիմություն առաջադեմ, որ իրենք համարում են, ասում են, միթե կրոնապետություն ենք ստեղծում, ինչու է Սրբազանը շատ երևում երբերում։ Ուրեմն, եւ մեծագույն քանդու քարափ է անում հասարակության կուսակցական ապրելու կերպը, այսինքն այդ ընդդիմություն կոչվածը ոչ թե հակառակության հիմքով պետք է հասարակությունը զարգանա, այլ ավելի կատարելին անցնելու հիմքով։ Ես մեծացել եմ Լորվա մեջ, Լորիում, եւ իմ միջավայրում վատ մարդը գիտեք ով էր, ով քիչ լավ բան էր անում, նա կոչվում էր վատ մարդ, իսկ ով վատ բան էր անում, նա համարում էր հիվանդ, շեղված, բուժման ենթակա, պատկերացրու՞մ եք, այսինքն դրված էր այս կարգի համակարգ, որ դու այս կյանքում պետք է լավ բան անես, ավելին քան եւ այլ եւ այլ։ Ես շատ ինչու են հրաժարվում այդ լավից։ Պարզ բան եք ասում, ինչու են հրաժարվում։ Շատ պարզ չէ, որովհետև ներենք մուծել ուրիշին, օտարինը, որը հեչ մերը չի։ Եվ արդյունքում այ մեր ինչին էր պետք ներմուծենք, եթե լավն ունեինք արդեն։ Գիտեք, բանի բոլշևիկների ժամանակ քրիստոնե արժե համակարգն էին ներմուծել, որպեսզի համոզեն բանվորին գյուացում, հա, որ հանուն իրենց է արվում, եւ ու պատահական չի, որ դրեցին մորթեցին հոգևորական դասը, որովհետև այլապես ինքն էլ էր նույն բանը անում, հա, պարզապես բոլշևիկների մոտ դա խապկանք էր, խայծ էր, հա, այդ ամեն ինչի, մարդկանց զանգվածը խապելու, այդ 70 տարի խապկանքի ժամանակը ցույց տվեց, որ այն կարգի մեծեր աշխարհին տվեց հայ մարդը, այսինքն այդ հարաբերությունների այդ մոդելը, այդ կարգը ապացուցեց, ցույց տվեց, որ բավական է հայ մարդուն 10 ազատություն արժանապատվության հետևից գնալու, այդ տիպի ազատություն, ինքը արարելու է եւ ամբողջ աշխարհը շահելու է, ոչ միայն մենք, այսինքն իսկ այս հիմա որ կա մոսկովյան մնացած այդ ռեժիմային այդ մոդելները, պարտադրանքները, ինչ որ մեր գլխին խաղում են եւ պատերազմի ժամանակ եւ հիմա շարունակում են, հա, այս ամբողջ արգելանքները են եւ մեր տեսակին հարիր չեն, եւ արդյունքում ապրում ենք այն ապրելու կերպով, որ մերը չի։ Եվ նորից կրկնեմ, Արցախը ունի հրաշալի մարդկային ռեսուրս, որակյալ մարդիկ, հասարակություն, եւ շատ կարեւոր է, որ Արցախում առ այսօր խոսքը արժեք ունի, դա շատ կարևոր բան է, մարդը խոսքին հավատում է, եթե այդ հակառակությունների արդյունքում հայաստանյան լսարանը, միջավայրը խոսքին չի հավատում մարդու, գործին անայում, նաև մի երկրկնակի երակի համոզվում նոր, ասենք, Արցախում խոսքը արժեք ունի, դա շատ թանկ բան է։
Այդ տեսանկյունից էլի անդրադառնանք Արցախյան պատերազմին։ Պատերազմը միշտ վատ է, բայց ինչ տվեց մեզ արցախցիներիս, հայերիս Արցախյան պատերազմը։ Մենք դասեր քաղեցինք արդյոք։ Շատ մեծ բան տվեց, բայց դասեր չենք քաղել։ Ինչ տվեց։ Նախ եւ առաջ հայը զարթնեց տղից, սթափվեց աշխարհում մեկ, որ ինքը հայ է, այդ մեկ։ Արցախցու տեսակը, իսկ Արցախում իր գանձերն է պահել Աստված, այս փոքրիկ կտորը ստեղ աշխարհի փրկությանն է նշխարները։ Եվ դա մենք, այսպես նստած, մենք ենք հատնտի ձևավորել եւ որպես նշխար մարդկա աշխարհին մատուցելու։ Երբ որ Ուկրաինայում, ասենք, Սլավոնը Սլավոնին մորթում է, մեղավոր ենք մենք այստեղ նստած։ Երբ որ որից է դեր արյունը ուսում, մենք ենք մեղավոր, որովհետեւ այդ դարձի ճանապարհը, ճիշտ հարաբերվելու, ճիշտ ապրելու ամբողջ այդ մոդելը, ճշմարտությունը մեր մոտ է պահել։ Մենք անընդհատ փորձում ենք նմանակենք ուրիշին, երբեք չմտածելով, որ համաշխարհային քաղաքականության միավոր ենք, սա այն կարգի թանկ կապիտալը, մեր նման մի քանի 100,000 մարդ լիք աշխարհում եք, բայց որ դու դառնաս համաշխարհային քաղաքականության միավոր, դա արդեն մեծ մեծ արժեք է, մեծ ցերկերում է, եւ ստեղ դու քո խոսքը չասել, սա արդեն դավաճանություն է, եւ ինքնես մեզ ու նաեւ Աստծուն, որը պետք է արվի ուղղակի։ Այսինքն ունեցածը արժեվորելու, ասեցիր պատերազմը ինչ տվե, չէ՞։ Աստված տեսա, որ Արցախցին իր այդ օրինակը, արցաղա կոչվել պատմականորեն որոշակի ժամանակահատված, Քրիստոս ասում է, եթե այդ աղը անհամանա, ես ինչով համեմ։ Այսինքն, եթե այդ իմ տեսակը, Հողագանդի վրա իր տեսակը պետք է պահեր, չէ՞, որ ցույց տա աշխարհին, որ այ դարձեք այսպիսին։ Դա ասեմ, եթե անհամանա, ես տեսակն էլ փչանա, ես ինչու օրինակը ցույց տամ, որտեղ ցույց տամ։ Այսինքն, երբ որ Աստված տեսա, որ լուրջ վտանգվել արդեն արցախցի տեսակը հայի, այս պատերազմով հետ քաշեց թշնամուն։ Մեզ տվեց ժամանակ, ժամանակ տեսնելու, թե ինչքանով ենք մենք նախ երախտապարտ, առաջին մեկ մեր դարձի գալու եւ ճշմարիտ ապրելու արագ էս վերադարձի հետեւում ամես։ Այնցան Հայաստան, ծովիծով Հայաստան, ոչինչ չի տալու, քանի դեռ սա ճիշտ չենք տնորինել, մենք ոչինչ չենք ունենալու։ Բավական է սա տնորինեցինք, ոչ թե ծովիծով, նա ամբողջ հողագունդը մեզ ա տվել, դեռ տակ ենք, հլա ամբողջ հողագունդը թողած ծովիծով ենք ուզում, պատկերացնում ես։ Եվ այս ամենաբարձրագույն արժեքը կատարյալ հասարակություն ունենալ, եւ դա որպես արժեք արտահանելն է մեր այ ինչ պետք է անենք, պարոն Բեկտաշյան, այդ կատարյալ հասարակություն ունենալու համար, ուզում ենք արդյոք այդպեսին լինել, թե այսպես ինքնահոսի ապրելը հեշտ է։ Ուրեմն ամենակարևոր բանը արված է 1700 տարի գենետիկական մակրագործմամբ եկել հասել ենք, եւ հիմա նստած ենք սենց անկրկնելի, այսինքն երբեք ձեր նման չի եղել, չի էլ լինելու, ասենք թե հայը եզակի է, եթե որից ասք կրկնություն է իր անմակրության արդյունքում, հայը եզակի է։ Ուրեմն, այսինքն հարազատ բարեկամային համակարգն է վտանգված, դրսի աղբը վնասում է այդ համակարգին, ոչ թե մեր ազգային, չկայացած ազգային այդ վիճակին է վնասում, այլ ազգ բարեկամային համակարգին է վնասում։ Սա պետք է շատ ամուր պահել, ամենամեծ ծերկերումն է, որպեսզի նոր ծնված հայը սիրո մեջ մեծանա։ Գեղեցիկ են ծնվում, ի դեպ, իմ աչքին մեր նոր սերունդը շատ գեղեցիկ երեխաներ են ծնվում։ Պատերազմից հետո փոխվել են, ավելի գեղեցիկ մարդներ են։ Սիրո մեջ են, որովհետև այդ կարգի հավաքական սեր մեկ էլ երբ ենք տեսել, հա՞,
տենց։ Միայն Արցախյան պատերազմով սկսեցին Հարազատ բարեկային համակարգը հարկավոր է ամրացնել որպես հասարակական ինստիտուտ, պետականորեն դա օրենքով ամրացնել, որ դա պարտադիր համակարգ է, որ օրենքը որ վնասում է այդ համակարգին, հարկավոր է չընդունել, դրսի, ներսի կապ չունի։ Եվ դրա վրա կառուցել բնականոն զարգացող մեր տնտեսությունը, մեր էկոնոմիկան, այդ ամուր հարազատ բարեկամային համակարգը, որպիսի չմերժվի ուժեղը։ Շատերն ասում են, որ այդ համակարգը այնքան էլ լավը չի, իրանք իրանց հոգսերի խնդիրներն են լուծում, ազգայինի մասին չեն մտածում։ Դե ընդհակառակը, եթե դրա վրա կառուցում ես քո պետականության մոդելը, կերպը, այդ ամեն ինչ կարգավորում է, եւ ի դեպ մեր հրաշք Այբենի մեջ բոլոր հարցերի պատասխանը կա այնտեղ։ Այբենի մեջ կա, որ օրենսդիր գործադիր դատական եւ Հիսուս փրկագործական բաղադրիչը, չորրորդ բաղադրիչը բացակայում է այն, այսինքն մարդկանց այն խումբը, որոնք հավաքական արժեքների համար են պատասխան տալիս։ Մի քիչ առաջ որ ասեցիր, չէ՞, մտավորականությունը հավաքվի, իր խոսքը ասի, բան, այդ այս չորրորդը չկա։ Եվ արդյունքում օրենսդիր գործադիր դատական բոլորը փողի շուրջ են կառուցում իրենց հարաբերությունները ակամա։ Եվ ընկնում են արտաքին ազդումների ներքո։ Չորրորդը, եթե լինում է չորրորդը, արժեքներով պատասխան կրող եւ պահանջող բաղադրիչը, չէ՞, Բևերը։ Այդ դեպքում նայեք Իրանին, Պարսկաստանին, ամբողջ աշխարհին պարտադրեց իր կամքը, որովհետև թեկուզ է մահմեդական դավանաբան է կառավարման համակարգը, բայց արժե համակարգը բարձրագույն կետում է գտնվում, օրենքը չի բավարարում, ես վնասում ես արժեքներին, վերջ, սխալ այդ օրենքը, ու վերջ։ Պարոն Բեկտաշյան, մեր ժամանակը սպառվում է, Սատինեն հավատում է այն մտքին, որ Արցախից է սկսվելու աշխարհի փրկությունը։ Այո, հենց այն պատճառով, որ մենք դեռ չենք ճանաչվել, Փարքաստու չենք ճանաչվել, եւ դրա համար արտաքին ազդակներն էլ մեր վրա այդքան չեն կարողանում ճնշել։ Ազատ ենք։ Ազատ ենք։ Քանի դեռ չենք ճանաչվել, ազատ ենք։ Դրա համար աշխարհի փրկությունը այստեղից է սկսվելու։ Հա, մենում է հատկապես երիտասարդությունը, ձեր սերունդը, մենք պահպանողական ենք, ինչ էլ ասեք, բոլշևիզմը մտած է մեջներս, այդ ազատ ոգին պետք է կառուցի, ու շատ պարզ բաներ պետք է արվի, շատ պարզ։ Այն ինչ որ հետո կարևորը, որ դավանաբանական արժեքները գիտակցում է, թե ինչ են դրանք։ Մենք օրինակ ասենք 100-ից մի քանա որպես անձ վատն է, չէ՞, բոլոր հոգեվորականները վատն են, անմիջապես եւ վատն են, եւ դավանաբանություն, անպետքությունը, այ քեզ բան, չպատկերացնելու էլ, թե քրիստոնեություն էս ինչ է տվել մեզ, էս ինչ հրաշք է տվել մեզ։ Այդ մի մտածելակերպով, եթե վատ բժիշկ է, հիվանդանոց չգնանք ընդհանրապես։ Ամեն դեպքում խոսեցինք նաեւ սիրո մասին, երևի այդ սիրո դրական նոտայով էլ եզրափակենք մեր հաղորդումը, մեր հարցազրույցը։ Ձեզ շատ շնորհակալություն, կարծում եմ հեռուստադիտողին բավական դուր եկավ մեր հարցազրույցը, որոշ հարցերի պատասխանը ստացա։ Մանավանդ եղանակը շատ մռայլ է, սակայն զրույցը շատ ջերմ էր, շնորհակալություն ձեզ մեր հրավեր ընդունելու համար, իսկ մեր եթերը շարունակում է, չէ, լուրերից հետո, լուրերի հիմնական թողարկումից հետո, Վարդգես Բարյանի մեր տուն ուտեղ հաղորդաշարն է, այսօր հյուրն է լինելու Զաքար Քեշիշյանը, խմբավար, երաժիշտ։ Շնորհակալություն, ստեսություն։ Ստեսություն։